Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Երբ որ Նիկոլ Փաշինյանին թողնենք հասնի 26-ի ընտրության, 100% էլ ինքը ընտրությունը կեղծի, ես չգիտեմ, ամենավերջի բռնարարքն էլ իրականացնի, արյուն էլ թափի, միջազգային կառույցները իրանց դնելու են յոնջա ծամող, ինչ ասեմ, ջայլամի տեղ, եւ իրենց բոլոր հայտարարություններում ասելու են, որ 26 թվականի մայիսին Հայաստանում տեղի ունեցած ընտրությունները համապատասխանել են միջազգային չափորոշիչներին։ Այդ ժամանակ, ասենց խորհրդարան անցած ընդդիմադիրները ինչքան էլ բողոքեն, ինչքան էլ դիմեն ՍԴ-ն, Նիկոլի գրպանում վեր ընկած ՍԴ-ն բնականաբար մերժելու է ընդդիմության բոլոր հայցերը։ Ուստի նստել եւ սպասել 26-ի ընտրությանը նշանակում է քարտ բլանշ տալ Նիկոլին քաղաքացիական բախումներով, տոտալ ընտրակեղծիքներով զավթել իշխանությունը, որովհետեւ Նիկոլի համար առաջիկա ընտրությունները դրանք կյանքի եւ մահու հարց են։ Կյանքի հարց ասելով ես հենց ուղղակի նկատի ունեմ Նիկոլի, նրա ընտանիքի ֆիզիկական գոյության հարց։